такой, как наш. Я рисую на окне акварели и гуашь. Краски яркие возьму и закрашу серый цвет. Нарисую ту страну, где до слез причины нет. Где улыбки каждый день, где почти всегда весна, где у всех людей очень добрые глаза. Кто-то ищет целый век, где же счастье, вот оно. Здравствуй, добрый человек, посмотри в мое окно. Ты посмотри на моем окне, я рисую этот мир, где ни зла, ни горя нет. Ты посмотри, будет этот мир, где добро всегда царит, мир, который нужен. Моя не сохнет кисть, я рисую новый мир. Эй, прохожий, обернись. Если что-то ты хотел в этой жизни изменить, нарисуй в своем окне мир, каким он должен быть. И я верю, что когда каждый кисть свою возьмет, с наших окон доброта в настоящий мир войдет. И наступит долгий век, без обид и слез в глазах, где ты добрый человек, это все в твоих руках. Ты посмотри на моем окне, я рисую этот мир, где ни зла, ни горя нет. Ты посмотри, будет этот мир. Հարգելի հյուրեր, ուսուցիչներ, աշակերտեր և շրջանավարտներ, ուրախ եմ ձեզ հյուրընկալել Չեխովի անվան համար 55 դպրոցի Բաքում։ Այսօր մեր այս պայծառ Բաքում եկեք բոլորս միասին մեծ ոգևորությամբ դիմավորենք 2021-2022 ուսումնական տարին։ Մաղթենք միմյանց լուսավոր գիտելիքներով, հաջողություններով ու հաղթանակներով լի տարի։ 1908 թվականին Հովհաննես Ադամյանը իրագործեց գունավոր պատկերը հաղորդալարերով 600 կիլոմետր հեռավորության վրա հաղորդելու առաջին փորձը։ Այնուհետև նա դարձավ գունավոր հեռուստատեսության գյուտարարը։ Սա ընդհանրապես մի պատմություն է այն մասին, թե ինչպես մեր տաղանդավոր հայերից մեկը իր գաղափարով, գիտելիքով կարող է մեծ գործ անել և զարգացնել աշխարհը, ինչպես պետք է երազել ու հավատալ երազանքին։ Սիրելի երեխաներ, աշակերտներ, ձեզանից յուրաքանչյուրը հնարավորություն ունի և կարող է դա անել։ Հիշարժան օր է այսօր, ձեր առաջին քայլերն են դեպի դպրոց, օր, որը երբեք չի մոռացվում։ Դուք հիմա կանգնած եք խաղաղ ու հանդարտ, գեղեցիկ ու ոգևորված։ Հնարավոր է այսօր մի քիչ շփոթված եք, բայց ձեր հուզմունքն իսկույն կանցնի, երբ ներս մտնեք ու զգաք ջեր մթնոլորտը, տեսնեք ժպտացող և այնքան հոգատար ձեր ուսուցիչներին։ Ձեր ձեռքն ամուր բռնել են 9-րդ դասարանցիները, ձեր ավագ ընկերները, և հաստատուն քայլերով ու վստահ ուղեկցելու են ձեզ դեպի դպրոց։ Հիմա եկեք բարձր ծափահարություններով դիմավորենք մեր բավականին փորձառություն ունեցող 2-րդ դասարանցիներին և 9-րդցիներին ու լսենք դրանց ստորավորանքն ու մաղթանքը ձեզ ու մեզ բոլորիս։
զբաղվելու կարիք չկա սիրելի առաջին դասընթացներ։ Այս գեղեցիկ շենքը դառնալու է ձեր սիրելի դպրոցը։ Ձեր ուսուցիչներն ամեն օր դիմավորելու և ուղեկցելու են ձեզ ժպիտով և հոգատարությամբ։ Եվ գիտեք, ջանք չեն խնայելու, որ ձեզ երջանիկ սովորող, լավ ընկեր, օրինավոր քաղաքացի և իսկական հայ դասերակեն։ Այսօր տանը շնորհավորում ենք։ Տարի բոլորս ճիշտ գնահատենք մեր հնարավորությունները և շարունակենք սովորել հաճույքով։ Այո, եկեք շնորհավորենք բոլորիս և հպարտորեն ասենք, որ մեր դպրոցում բոլոր պայմանները ստեղծված են։ Եթե սովորում ես հաճույքով, սովորում ես շատ արագ, որակով և ընդմիշտ։ Իսկ եթե գիտակցում ես հնարավորություններդ, ապա անում ես առավելագույնը։ Այսօր սա շատ կարևոր է։ Մեր հայրենիքը մեզանով է ուժեղ ու հզոր, և Երևանի ուժեղ սարքելու ենք միասին։ Սերը դեպի հայրենիքը քաղաքակիրթ մարդու առաջին արժանիքն է։ Սկսվում է նոր ուսումնական տարի, նոր նպատակներ ու երազանքներ։ Մենք անցած տարի դեռ չգիտենք, թե ինչ ջերմ ու պայծառ է այստեղ։ Ձեզ շատ հաճելի և անմոռանալի օրեր են սպասվում։ Գիտեք, մենք արդեն օրերն էինք հաշվում, թե երբ է ավարտվելու արձակուրդը։ Մեր դպրոցին և ուսուցիչներին շատ էինք կարոտել։ Այո, դպրոցական տարիներին է սկսվում դեպի բարձունք տանող ճանապարհի կառուցումը։ Միշտ հիշեք, գիտելիքը ուժ է, և այն ձեր առաջ կարող է բացել բոլոր փակ դռները։ Մենք դրանում արդեն համոզվել ենք։ Գիտելիքը և միայն գիտելիքն է մարդուն դարձնում ազատ ու մեծ։ Սիրելի առաջին դասընթացներ, նորից ասում ենք ձեզ, բարի գալուստ, ձեզ հաջող ուսումնական տարի ենք մաղթում, մեր գործն է սովորել ու սովորել, ձգտել հնարավորինս շատ գիտելիքներ կուտակել, որովհետև հասարակական լուրջ շարժումներն այնտեղ են, որտեղ գիտելիքներն են, և ապագա մարդկության երջանկություն միայն գիտելիքներում է։ Мы, второклассник, пришли сказать вам добро пожаловать в нашу любимую школу. Дорогие наши первоклассники! Ровно год назад мы были на вашем месте. Мы также волновались, но уверяем вас, что это волнение очень быстро пройдет, потому что в нашей школе, а теперь уже и вашей, каждому рады. Дорогие наши первоклассники, для нас, девятиклассников, это последний год в нашей школе, а у вас все-все впереди. Мы искренне желаем вам стать настоящей гордостью школы 55 имени Антона Павловича Чехова. Теперь вы побежите по коридорам нашей любимой школы. Удачи вам в этом пути. Мечтайте, держайте и каждый свой день превращайте в захватывающую, интересную и легкую историю легкого обучения и звонких перемен. В Чеховской школе ждет вас множество новых событий. Каждый миг, каждый день, каждый час будут сотни прекрасных открытий. Пусть успехи вас ждут на пути. Все науки пусть вам открываются. Мы желаем вперед лишь идти. Пусть все цели легко достигаются. Дорога к знаниям – трудный путь, полна затей и приключений. Ты, первоклашка, не забудь, что ты не признанный, но гений. Тебе подвластно все кругом, чуть-чуть труда, чуть-чуть терпения. И все, что сможешь изучить, вдруг превратится в достижение. Дорогие наши первоклассники, мы еще раз говорим вам добро пожаловать в нашу любимую школу. Доброго пути в школьную жизнь. Գայնա Գյորգիևնա, երբ մենք էլ ենք առաջին դասընթացի, դուք մեզ ողջունեցի, որոնք մի ճանաչում եք մորանում։ Ողջունեք նաև մեր փոքրիկներին, նոր չեխովականներին։ Ողջույն բոլորին։
առաջին դասարանցիներ, շնորհավորում եմ, ձեր կյանքի ամենակարևոր օրերից մեկն է այսօր, մուտք դպրոց, ոչ միայն ձեր կյանքի, նաև ձեր ընտանիքում կարևոր օր է, որին բոլորը շատ սպասել եք, այսօր դուք հաղթող եք, որովհետև ընդունվել եք Երևանի Անտոն Պավլովիչ Չեխովի անվան դպրոց, արժանի կրթօջախ, որտեղ աշխատում է իր գործին նվիրված, բանիմաց ու գրագետ, թիմ, դպրոց, որի պատերից ներս ամեն անկյուն շնչում է բարությամբ, սիրով, նվիրումով, դպրոց, որտեղ շատ են սպասել ու շատ են սիրելու ձեզ, որտեղ բարությունն է թևածում ամեն լուր և գիտելիքի ուժը։ Ուզում են բոլորի տեսնել առողջ ամեն օր, ուզում ենք լինենք բոլորս միասին, հաղթական և ուժեղ և ամենակարևորը, ապրենք խաղաղ անամբ երկնքի տակ, ուզում են, որ ամեն օր կանգնեք, ակնածանքով նայեք այս շենքին և արտասանեք այն, ինչ ասելու եք երկար ու ձիգ տարիներ, այս գեղեցիկ շենքը իմ դպրոցն է, և ես արդեն լրերորդ անգամ մեծագույն ակնկալիքով լավագույն աշխատանքի ասում եմ մուտքը տարի սիրելի չեխովական։ Thank you.
պատախոսը դարձնենք։ Ով խոսում է, բոլորը սկսում։ Ո՞վ է ընդդեմ։ Այլապսակերացնենք, աղմուկ պետք է լինի, իրար չհասկանան։ Բաղբանից մեկ դպրոց է գալու, բայց երեք ժամ թուրթուր խոսքս ավարտեմ, աղջիկս, ու քեզ կտեսեմ։ Բաղ, երեք ժամ կպարագի, ոչ մեկի չտուրում։ Երեք ժամ։ Եթե մեկ ժամ, նայ, սա մենք ասես։ Բաղ, մենք Shout at me, Lindsay.